Բարև ձեզ բարեկամներ, Բաց TV-ն է եթերում, ավարտվում է 2021 թվականը, տարի, որ իսկապես հարուստ է բազմաթիվ հատկապես քաղաքական իրադարձություններով եւ ամենևին էլ պատահական չէ, որ այս տարեմուտի, ինչպես ասում են, ավարտական հանդիպման ընթացքում Բաց TV-ի տաղավարում մենք հյուրընկալել ենք Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Մեր շատ սիրելի Հմայակ Հովհաննեսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովհաննեսյան։ Բարև ձեզ։ Ձեզ համար ևս իհարկե բուրն էր 2021-ը եւ կարծում եմ, որ շատ հետաքրքիր իրադարձությունների մենք ձեզ հետ ականացես եղանք։ Այդպես է։ Այո, այդպես է, իհարկե։ Տարին լի էր իրադարձություններով։ Այո։ Դե ուրեմն անդրադառնանք տարվա քաղաքական կարևոր իրադարձություններին, ինչ էիք ակնկալում եւ ինչ բանչապով դրանք արդարացան։ Տարին իսկապես հարուստ էր իրադարձություններով եւ մենք ունեինք այն հիմնական մի ակնկալիքը այդ տարուց, անցած տարուց, որ պետք է կարողանանք հաղթահարել նախորդ տարվա տխուր ժառանգությունը։ Այսինքն այն, որ նախորդ տարում մենք մեր երկիրը պարտություն կրեց, մեր ժողովուրդը պարտություն կրեց, չնայած ոչ թե ժողովուրդ, այլ ավելի շուտ կարող եմ ասել զինված ուժերը, այո, չնայած ասում են, որ պարտությունը երկրինն է, բայց մենք լավ գիտենք, որ մեծ հաշվով զինված ուժերի դերը, նշանակությունը հայրենիքի պաշտպանության գործում, բուն պատերազմական գործողությունների ընթացքում չափազանց մեծ։ Այդ առումով կարող եմ ասել հետևյալը, որ տարին չտվեց այդ բոլոր հարցերի պատասխանները, ինչը մենք ակնկալում էինք ստանալ այդ հարցերի պատասխանները ամիսների ընթացքում, տարին իսկապես ցնցումային էր 21-րդ թվականը, ցնցումային տարի էր, եւ ավաղ մեզ հաջողվեց հաղթահարել հետ պատերազմյան շրջանում պատերազմի կողմից հասցված մեզ շոկը, ցնցումը, եւ դա գուցեև հնարավոր էլ չէր, բայց ես կենտրոնանամ քաղաքական արդյունքների վրա։ Պատերազմից հետո ներքաղաքական ճգնաժամը արդեն նախորդ տարվա ավարտին հասավ գագաթնակետի, տեղափոխվեց այս տարվա 21-րդ տարվա առաջի ամիսներ, եւ պետք է որ այդ ճգնաժամը հանգուցալուծվեր ընտրությունների միջոցով, եւ ընտրությունները արտահերթ տեղի ունեցան։ Հիմա դառնանք այն հարցին, արդյոք մեզ հաջողվեց ընտրությունների միջոցով հաղթահարել սուր քաղաքական ճգնաժամը, որը առաջացել էր հետ պատերազմյան ամիսներին։ Պետք է ասենք ամենայն անկեղծությամբ, որ մեզ դա չհաջողվեց անել։ Եվ ինչու չհաջողվեց։ Այ որպեսզի այդ պատասխանը մերուն կնդիրը ստանա, տարվա ավարտին, ճիշտ կանի, եթե վերընթերցի այն իմ 30 թվով 30-ից ավել ելույթները, որոնք ունեցել եմ Բաց TV-ի եթերում, մասնավորապես իմ հեղինակային ծրագրի «Ինչ անել եւ ինչպես անել» ելույթները, որտեղ ես ներկայացրել եմ համապարփակ ծրագիր, թե ինչ պետք է անել, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել հետպատերազմյան ճգնաժամը եւ դուրս գալ զարգացման նոր ուղու վրա։ Ես այնտեղ կետ առ կետ նշել եմ բոլոր անհրաժեշտ քայլերը։ Ավաղ այդ քայլերը չարվեցին։ Ավաղ
ընտրությունները դարձան ինքնանպատակ եւ չբերեցին քաղաքական ճգնաժամի հաղթահարմանը։ Եթե քաղաքական ճգնաժամը հաղթահարված լիներ, մենք կունենայինք այսօր այլ իրավիճակ, այսօր մենք ունենք, ես կասեմ այսպես, տկար անգործունակ ազգային ժողով, ինչու՞, որովհետև ինստիտուցիոնալ ընդդիմության տեղը, հարթակը ազգային ժողովում զբաղեցրել են ռևանշիստական ուժերը։ Ռևանշիստական ուժերը ինստիտուցիոնալ ընդդիմություն չեն կարող լինել, ընդհանրապես ընդդիմություն չեն, որովհետև ընդդիմությունը քննադատում է ներկան ապագայի տեսանկյունից, իսկ ռևանշիստները քննադատում են, արգերեսվում են ներկայի հետ եւ մերժում են ներկան անցյալի դիրքերից, անցյալը վերականգնելու, իրենց կորսյալ դիրքերը վերականգնելու, իրենց հարստությունը կուտակած պաշտպանելու, նորից հնարավորություն ստանալու վերահսկելու ֆինանսական հողձկերը նպատակ համար, դրա համար են այդ դիրքերից են քննադատում։ Դրա համար պետք է տարբերել ընդդիմությունը եւ ռևանշիստական ուժերին։ Ռևանշիստական ուժերը չեն կարող լինել ընդդիմություն։ Առավել եւս ինստիտուցիոնալ ընդդիմություն, որտեղ մեծ հաշվով ինստիտուցիոնալ ընդդիմությունն է, որ պետք է դառնա հաջորդ իշխանությունը։ Այսինքն էվալյուացիոն զարգացման պայմաններում անցնցում, իսկ այսօր մեր երկիրը անցնցում զարգացման կարիք ունի, ռևանշիստական ուժերը այդ անցնցում զարգացման պայմաններում մի կողմից չեն կարող հավակնել իշխանություն դառնալու դերին էվալյուացիոն ճանապարով, քանի որ նրանք փորձում են հետ տանել հասարակությանը, դեպի հետ տանել հասարակությանը, բայց մյուս կողմից նրանք ձգտում են ըստ էության, գիտակցելով, որ էվալյուացիոն ճանապարով չեն կարող գալ վերադառնալ իշխանության, դա անել նոր հեղափոխություն ծավալելու, նոր հեղափոխություն իրականացնելու, ψևդո հեղափոխություն, այսինքն հակա հեղափոխություն, որտեղ հակա հեղափոխությունն էլ է հեղափոխություն, չէ՞։ Իհարկե։ Եվ դրա համար հիմա կանչում են դուրս գալ փողոց եւ փողոցի միջոցով լուծել իշխանության հարցը։ Այսինքն, եթե ինստիտուցիոնալ ընդդիմության տեղը զբաղեցրեց այնպիսի ընդդիմություն չակերտավոր, որը փորձում է նորից լուծել իշխանության հարցը փողոցի միջոցով, նշանակում է ներքաղաքական ճգնաժամը չհաղթահարվեց այս ընտրությունների միջոցով։ Եվ չհաղթահարվեց, որտեղ այդ հարթակը կարևորագույն, ինստիտուցիոնալ ընդդիմության հարթակը զբաղեցրեց ռևանշիստական չակերտավոր ընդդիմությունը։ Եվ այդ առումով ես ասեմ, որ քաղաքական դաշտը արդյոք համախմբվեց այս ընտրությունների արդյունքում։ Այս հարցին պատասխանենք, իհարկե ոչ, ցավոք սրտի ոչ։ Այսօր քաղաքական դաշտը պարակտված է 4 մասերի։ Մեկը դա քաղաքացիական պայմանագիրն է, ԿՊ-ն, եւ իմ քայլը դաշինքը, որը այդպես է կոչվում, բայց իրականում դա իհարկե քաղաքացիական պայմանագիր։ Իշխանության առանցքը, իշխանության, այսպես ասած, մենաշնորային կրողը քաղաքացիական պայմանագիր։ Երկրորդը դա ռևանշիստական ուժերն են, ռևանշիստական ուժերը, որոնք զբաղեցրել են
ինստիտուցիոնալ ընդդիմության, խորհրդարանական ընդդիմության հարթակը։ Երրորդը դա արտախորհրդարանական իշխանամերձ ուժերն են։ Ես չեմ ուզում ասել, որ դա հաճախորդական, որովհետև Սերժ Սարգսյանի հաճախորդական ինստիտուտը Սերժ Սարգսյանի ռեժիմի հետ միասին ուրեմն հեռացավ ասպարեզից։ Եվ այդ ինստիտուտը հաճախորդական ընդդիմության չի վերականգնվելու, խոսքը գնում է իշխանամերձ։ Ես այդպես կասեմ, իշխանամերձ արտախորհրդարանական ուժերը։ Դրանք այն ուժերն են, որոնք պարբերաբար հավաքվում են Նիկոլ Փաշինյանի հրավերով և փորձում են դիալոգի իշխանության հետ երկխոսության միջոցով նպաստել երկրի առջև ծառացած խնդիրների լուծմանը։ Չորրորդը դա անհաշտ ընդդիմությունն է, որը նպատակ է դրել նույնպես, ինչպես ռևանշիստական ուժերը, փողոցի միջոցով լուծել իշխանության հարցը։ Այստեղ է, որ այդ ուժերը, ռևանշիստական ուժերը եւ անհաշտ ընդդիմությունը մարտավարական առումով հող ունեն իրենց ոտքի տակ մերձանալու համար։ Եվ չի բացառվում, որ ինչ որ մի պահի կարող է վտանգ առաջանալ, որ նրանք կնքեն համենայն դեպս Սերժ Սարգսյանը, դա ակնարկում է, ասելով, որ այս էտապում նրանք չեն հավակնում իշխանության, բայց հավակնում են Նիկոլ Փաշինյանին և ԿՊ-ին հերացնել իշխանությունից, այսինքն դրանով ըստ էության ռևերանս անում դեպի անհաշտ ընդդիմություն, ասելով, որ մարտավարական, ինչպես բոլշևիկներն էին ժամանակին էսերներին և մենշևիկներին կոչանում ժողովրդավարական պլատֆորմի վրա համախմբվել, իսկ հետո առաջի հերթին կտրեցին այդ էսերների և մենշևիկների վիզը, այնպես էլ այսօր Սերժ Սարգսյանն առաջարկում բոլոր հակաիշխանական ուժերին համախմբվել և հետին պլան մղել իշխանությունը վերցնելու հարցը, այլ առաջի պլանում դնելով, որտեղ ինքը գիտի, որ իր ահռելի ֆինանսական միջոցները, որոնք կուտակել է երկրից, եթե սկսվի փողոցային պայքար, եթե տրամաբանությունը այդ պայքարի լինի, որքան վատ իշխանության համար, այնքան լավ մեզ համար, հիշում եք ես իմ հեղինակային ծրագրերի ընթացքում ինչ էի անընդհատ ասում, ռեֆրենով, սկսած անցնող տարվա սկզբից, ասում էի, որ նույնիսկ խորհրդային միության նման հզոր երկիրը, որը ուներ անսահմանափակ ռեսուրսներ, չդիմացավ Ելցին, Գորբաչով, Մոլագար պայքարին և փլուզվեց այդ պայքարի գիզակետում, փլուզվեց։ Եվ զգուշացնում էի, որ այս պայքարը ռևանշիստների երկրի հաշվին է լինելու։ Դա ասում էի պատերազմից ամիսներ, ես նույնիսկ տարիներ առաջ։ Դա զգուշացնում էի և 18 թվականին, և 19 թվականին, և 20 թվականին, և 21 թվականին։ Շարունակել եմ պնդել, բայց այսօր մենք ունենք մի իրավիճակ և այդ իրավիճակը ստացել ենք անցնող տարում, առաջի անգամ, նորանկախ Հայաստանի պատմության մեջ, երբ ինստիտուցիոնալ ընդդիմության հարթակը զբաղեցնող ուժերը, խորհրդարանական չակերտավոր ընդդիմությունը, խորհրդարանական ռևանշիստները, խորհրդարանական ընդդիմությունը, չակերտավոր, բայց զբաղեցնում է ինստիտուցիոնալ ընդդիմության հարթակը, հրաժարվում է մասնակցել միջազգային խորհրդարանական այս ճակատագրական երկրի համար ժամանակաշրջանում, հրաժարվում է մասնակցել
միջազգային խորհրդարանական կազմակերպությունների աշխատանքներին, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական ոժով, ԵՀԿ-ի խորհրդարանական, ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողով, ԱՊՀ խորհրդարանական վեհաժողով, Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական համաժողով, ՀԱՊԿ-ի խորհրդարանական, սա աննախադեպ իրավիճակ է։ Հիմա բերեմ մի օրինակ. Միասնություն դաշինքը դաժանորեն սպանվել էին խորհրդարանում միասնություն դաշինքի իմ գործընկերները։ Ինչա ես հրաժարվեցի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիհաժողովում աշխատել, որպեսզի մտեցնեմ եւ արդյունքում այդպես էլ եղավ, հասնեմ Եվրոպայի խորհրդին Հայաստանի անդամակցության։ Մեզ պայման էին դրել հրաժարվել մահապատժից, հանուն երկրի, հանուն Արցախի, մենք այդ պայմանը ընդունեցինք, որպեսզի Հայաստանը անդամակցի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիհաժողովին եւ միասնություն դաշինքը արդեն հասնելով Եվրոպայի որպես ղեկավար խորհրդարանական մեծամասնություն, բայց մենք այն ժամանակ արդեն ընդդիմություն էինք, որտեղ մեր ղեկավարները սպանվել էին, մենք փաստորեն այն ժամանակ տեղի ունեցավ հեղաշրջում եւ այս Ղարաբաղյան կլանը այդ հեղաշրջումը իրականացրեց սպանությունների միջոցով։ Եվ չնայած դրան մենք աշխատում էինք խորհրդարանական կազմակերպությունում, ես միջազգային խորհրդարանական կազմակերպություն, ես անձամբ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիհաժողովում, Սևծովյան տնտեսական համագործակցության, ԱՊՀ խորհրդարանական վիհաժողովում եւ մեր եւ բոլորս այդպիսի դեպք չի եղել 30 տարվա ընթացքում, որ ընդդիմությունը հրաժարվի երկրի շահերը պաշտպանելուց խորհրդարանական ինչ պատճառաբանություններով։ Հասկանալի է, պարոն Հովանես, սա աննախադեպ իրավիճակ է եւ ես ցանկանում եմ, որպեսզի սրանք խելքները գլուխները հավաքեն եւ գնան պաշտպանեն երկրի շահերը, որովհետեւ քաղաքական գործիչ անկախ այն բանից, թե ինչպես է դասավորվում իր ճակատագիրը երկրի ներսում, անկախ դրանից պարտավոր են քաղաքական գործիչներ պարտավոր են պաշտպանել երկրի ազգային շահերը, եթե նրանց բախտ է վիճակում, չէ՞ Պուշկինը ինչ էր ասում։ Ասում էր բլաժեն թո պասիտի ցեյ մի ռիվո, ռիվո մինուտի ռակավի, այսինքն իսկապես դա երջանկություն է, երբ դու կարող ես ծանր իրավիճակում ծառայություն, քաղաքական գործիչի համար ավելի մեծ երջանկություն չկա, եւ եթե քաղաքական գործիչը հրաժարվում է այդ ինչ պատճառաբանություններից, Նիկոլնա Վահատեն, մյուսն այնպես հրաժարվում է, դա դավաճանություն է երկրի նկատմամբ եւ դա անընդունելի է։ Լրիվ համամիտ եմ ձեզ հետ, բայց ես կուզենայի, որ դուք նաեւ անդրադառնայիք միջազգային քաղաքական ոլորտին ինչ տվեց անցնող տարին այդ թեմային, որտեղ ժամանակ առաջ անցնում է, իսկ մենք դեռ հարցեր ունենք։ Միջազգային ասպարեզում ես վստահ եմ, որ մենք ունենք հնարավորություններ։ Այ ինչու եմ ես այդքան կարևորում այս հարցը, որ միջազգային այս հարցը ներքին պարակտումների հաղթահարման խնդիրը, ինչի անհրաժեշտությունը գիտակցելով ես նախընտրական շրջանում առաջարկում էի ձևավորել միասնական շտաբ, որը պետք է ապահովի ոչ միայն ընտրությունների հանրային վերահսկողությունը այս անգամ, այլ նաև քաղաքական ուժերի կողմից ընդհանրական երկրի համար ընդհանրական ազգային պլատֆորմի ձևավորմանը, միասնական շտաբը պետք է դրան նպաստի։ Մյուս կողմից ինչու ես առաջարկում էի, որպեսզի ընտրություններին իմ ելույթներին թող ծրագիր էի ներկայացրել, որպեսզի ազգային ժողովի ընտրությունները դառնան, այսինքն ազգային ժողովի ընտրությունների, արտահերտ ընտրությունների արդյունքում ընտրված ազգային ժողովը օշտվի սահմանադիր ժողովի լիազորություններով
լիազորություններով եւ դրա համար որպեսզի պայման դրվի որ այս ընտրապայքարի ընթացքում պետք է ձևավորվի միասնական շտաբ որի ընթացքում պետք է քննարկվեն սահմանադրության նախագծերը որոնք կառաջարկեն բոլոր ընտրություններին մասնակցող կուսակցությունները եւ միասնական շտաբում արդեն ձևավորվի ընդհանրական սահմանադրական բարեփոխումների նախագիծ որը ընդունվի հետո ազգային ժողովի կողմից նոր ընտիր եւ դրվի աշնանը ընդունման ինչ տեղի ունեցավ անցած անցնող տարվա այսինքն անցած 21 թվականի աշնանը դուք գիտեք պետք է արդեն հանդրակվեի դրվեր նոր սահմանադրության նախագիծը եւ ընդունվեր մենք պետք է այսօր տարին ճանապարհեինք նոր սահմանադրությամբ չստացվեց ինչու չստացվեց որովհետեւ այս պարակտումները շարունակվեցին որովհետեւ ես դա բնորոշ է քաղաքագետներին առաջ էի ընդնում ժամանակից պարզվեց որ այդ երկու հարցերը ով է մեղավոր եւ ինչ անել ինչ անելը պետք է հետեւի ով է մեղավոր հարցի պատասխանին եւ ինչու է այսօր 21 թվականի տարեվերջին Նիկոլ Փաշինյանը խոսում այդ ովը մեղավոր թեմայով էքսկուրսներ կատարելով դեպի անցյալը Ղարաբաղյան հարցի շուրջ բանակցությունների տարբեր ժամանակաշրջաններին տարբեր հանգրվաններին որտեղ այդ ովը մեղավոր հարցը պետք է լուծում ստանա որպեսզի հարց դնես ինչ անել բայց ես ասում եի երկիրային վիճակում է որ մենք իրավունք չունենք այսօր զբաղվելու ով է մեղավոր հարցով մենք պետք է զբաղվենք ինչ անել հարցով եւ այստեղ է որ մենք ես լուծումներ ունեմ ես համոզված եմ որ Հայաստանը հաղթական վերակերտման որպես պետություն հաղթական վերակերտման խնդիրը կարող է լուծել կարճ ժամանակում կարող է լուծել մեզ 26 տարի չէ որ պետք է պահանջվի որպեսզի մենք կարողանանք ինչպես դա եղավ Ադրբեջանի դեպքում եթե մենք ճիշտ աշխատենք եթե մենք իսկապես առաջնորդվենք ոչ թե զգացմունքներով ուրեմն առասպելապաշտությամբ ես հասկանում եմ որ սփյուրքը գոյատևել է առասպելապաշտության նաև շնորհիվ դա անխուսափելի է անխուսափելի բայց այսօր այս փոփոխվող աշխարհում շատ կարևոր է լինել ռեալ պոլիտիկի կողմնակից հիշում եք գիտեք ով է ռեալ պոլիտիկի ամենավառ ներկայացուցիչը եղել մեր քաղաքական պատմության մեջ ով Կարեն Դեմիրճյան որ ասեց Գարբաչովը Ղարաբաղը չի դրել իմ գրպանը որպեսզի ես հանեմ ձեզ տամ դա ռեալ պոլիտիկի գնահատական էր եւ եթե այն ժամանակ մենք առաջնորդենք ռեալ պոլիտիկով եւ հույսեր չկապեինք Գարբաչովի հետ այլ փորձեինք հաշվարկելով գնալ եւ հասկանալ որ Գարբաչովը եւ պետք չի 20 օր 30 օր սպասել չէ ինչպես Զորի Բալայանը եւ Սիլվա Կապուտիկյանը համոզեցի ժողովրդին եւ այդ սպասողական վիճակը հունից հանեց եւ բերեց այն բանի որ մեր քաղաքական մենք չկարողացանք լուծել այն խնդիրը, որը անհրաժեշտ էր լուծել, այսինքն քաղաքական դասի ձևավորում։ Մեր պատմության նաև ցավն էներ, որ մենք քաղաքական դաս չունեին, գրողներն էին զբաղվում մեր քաղաքական խնդիրներով։ Հասկանում եք, գրողները Շանթ, Ավետի Սահարոնյան, չէ՞։ Այո, այո։ Գրողները արվեստագետները սա լավորի չէր գալի պրոֆեսիոնալ քաղաքական գործիչների դաս պետք է ձևավորվեր եւ եթե ես որ անցյալ անգամ ասեցի մեր հանդիպման ժամանակ որ եթե քաղաքագետների միության այսօրը չկցեին այսքան չհալածեին այդ 30 տարիների ընթացքում վերջի 10 տարիների ընթացքում դա հաստատ գագաթնագետի այդ հալածանքը մենք կարողանանք այդ հարցը լուծել։ Այսօր էլ պետք է կարճ ժամանակում մենք հասնենք դրան։ Եվ պետք չի մեղադրել այս մեր երիտասարդներին։ Հասկանալի։ Պետք չի մեղադրել մեր երիտասարդներին ինչու, որովհետև նրանք ասում են թերուս են։ Բայց թերուս չլինեին, իրանց ուսման ժամանակաշրջանը համընկավ այդ
դաժան տարիներին, երբ որ երկու ժամ էին օրը լույս տալի, հասկանում եք, եւ նրանք մեղավոր չեն, դա մեր մեղքն է, որտեղ այս 30 տարիների ընթացքում մենք բազում սխալներ ենք կատարել, դրա համար այսօր ունենք այս իրավիճակը ազգային ժողովում, դուք ո՞ր երկրում եք տեսել, որ գեներալները այդքան մամուլի ասուլիսներ տան, գեներալները, ես զզվում եմ մամուլի ասուլիսներ տվող գեներալներից, կներեք. Գիտեք ինչի, որովհետև մեծ հաշվով եւ ես ուզում եմ այդ պրակտիկային վերջ դրվի 22 թվականին։ Հասկանում եք, գեներալը մամուլի ասուլիսներ չպետք է տա, է, չպետք է զազրախոսի։ Գեներալը պետք է զբաղվի բանակով։ Այսքան Մովսես Հակոբյանը դարելա բան մամուլի ասուլիսների աստղ։ Եվ ոչ միայն ինքը։ Հասկանում եք, ինչու եմ ես ասում, այդ ով է մեղավորը, պետք է իրանք այդ հարցի պատասխանը տային, այդ գեներալները։ Միակ մարդը, ով այդ ով է մեղավորի պատասխանը տվեց, Սամվել Բաբայանն էր, որը հրաժարվեց իր պարգևներից։ Անմիջապես պատերազմից հետո հայտարարեց, որ հրաժարվում է բոլոր պարգևներից։ Այդ բոլորը պետք է անեն։ Ոչ թե Նիկոլ Փաշինյանի որդին, Նիկոլ Փաշինյանը պետք է ասեր, որ իմ որդուն եմ պատրաստ փոխանակել այդ մեր գերիների հետ։ Այլ գեներալները պետք է ասեն, որ պատրաստ են այդ զինվորներին հանելու համար իրենց պատասխանը, գնալ այնտեղ։ Համամիտ եմ ձեզ հետ։ Ես ինչու եմ ծա ասում։ Ես ասում եմ սա, որ ամեն մեկը պետք է իր գործով զբաղվի երկրում։ Ճիշտ է։ Այ եթե 22 թվականին ամեն մեկը իր գործով զբաղվի, մեր երկիրը կծաղկի։ Եվ միջազգային ասպարեզում մենք ունենք լուրջ հնարավորություններ։ Դուք գիտեք, որ մենք Հայաստանը չէ, Պետրոս Մեծը պատուհանբացեց դեպի Եվրոպա, գիտեք, Պետրոս Մեծը, Ռուսաստանի համար։ Պուտինը այդ պատուհանը փակեց, մի հատ ֆորտը չկայա մնացել դեպի Եվրոպա, դեպի աշխարհ, դեպի քաղաքակիրթ երկրներ, դա Հայաստանն է։ Դա համար այս ռևանշիստները, որ ասում են, Նիկոլը ինչի մասնակցեց այդ 120 երկրների մասնակցությամբ ժողովրդավարական, այո, պետք է մասնակցի, եւ դա բխումը նաեւ Ռուսաստանի շահերից, որտեղ վաղը մյուս օրը, երբ որ Սվիֆտով բանով Ռուսաստանը ընկնի այդ վիճակի, բան չի Ռուբեն Վարդանյանը եկել այդտեղ վրվրում։ Այդ ինչի՞ չէր նախորդ շրջանը եկել այդտեղ։ Պարզ պատճառով, որովհետեւ վաղը մյուս օրը, որ Սվիֆտով բանով փագեն, Սվիֆտը բան, վաղը մյուս օրը բոլոր Ռուսաստանի կապիտալները պետք է գան այստեղ եւ այստեղի միջոցով աշխատեն աշխարհի հետ, Հայաստանի միջոցով։ Հայաստան այդ խովակն է, մեր սյուրքը, դա ահռելի աշխարհակաղակական արժեք է։ Եվ ես հավատում եմ, որ եթե մենք կարողանանք մեր հայության բոլոր հատվածներին համախմբել ընդհանրական պլատֆորմի շուրջ, իսկ այդ պլատֆորմը այն կարմիր գծերն են, որոնք պետք է դրվեն այս հայ-թուրքական բանակցություններից առաջ մեր բանակցողների համար, տեսեք, պետք է սահմանվեն։ Այ ես ուզում եի դա անել 20 տարի առաջ, երբ որ ցեղասպանության զոհերի հիշատակի պաշտպանության իրավական երաշխիքների մասին օրինագիծը մտցրել էի ազգային ժողովի օրակարգ, հասել էի նրան, որ այդ օրինագիծը պետք է քվեարկվեր եւ ընդունվեր, եւ դրանով իսկ կարմիր գծեր դրվեին, որոնք հնարավորություն կտային մեր բանակցողներին, վկայակոչելով այդ օրինագիծը, հրաժարվել մեզ ինչ որ պարտադրանքներ ներկայացնելու։ Հասկանալի է, պարոն Հովանեսյան, մեզ համար ամենակարևոր հարցը, հասկացա, մենք շատ հետաքրքիր թեմա ենք բարձրացրել, մենք դրա մասին նոր տարուց հետո պիտի երկար խոսենք, բայց քանի որ մեր ժամանակը ավարտվում է, համառոտ ինչ կանխատեսումներ ունեք նոր տարվա կապակցությամբ, ինչ սպասելիքներ 2022-ին։ 2022 թվականը լինելու է էլ ավելի բուրն զարգացումների տարի, քան 2021-ն էր միջազգային ասպարեզում։ Եվ այստեղ է, որ մենք տեսնում ենք, ինչպես տեղի է ունեցել աշխարհի պարակտում միջազգային քաղաքականության մակարդակով։ Եվ աշխարհը վերադարձել է արդեն սառը պատերազմի ամենադաժան ժամանակաշրջան։ Ամենադաժան ժամանակաշրջան։ Եվ սա մեզ այսօր պարտադրում է
որպեսզի մեր ներքաղաքական զարգացումների ընթացքում մենք չփորձենք մեր ներքաղաքական զարգացումները կառուցել այդ պարակտման, խորացման հիմքերի վրա։ Այն ինչի մասին ասաց Սերժ Սարգսյանը, դա շատ վտանգավոր բան է, որ ուրեմն կամ արևմուտքն է հուսախապվելու այս վարչախմբից, կամ Ռուսաստանն է դժգոհ մնալու այս վարչախմբից, քանի որ արևմուտք Ռուսաստան հարաբերությունները գնալով սրվում են և արճակատումը գնալով խորանում է։ Այս սրա վրա կառուցել մեր ներազգային կյանքը և մեր ներազգային հարաբերությունները չափազանց վտանգավոր է երկրի համար։ Չնայած ես հասկանում եմ, որ այս, և ես ուզում եմ, որպես հայ մարդ ցանկանալ, որպեսզի մեր ուժերը ներ ազգային հարթակում, ներ քաղաքական հարթակում, իրենց իշխանության համար պայքարը, որը բնական է քաղաքական ուժերի համար, մրցակցությունը, չկառուցեն այդ պայքարը, չկառուցեն այն հույսերի վրա, որ իրենք կարողանան օգուտ քաղել այդ արճակատումից, արևմուտք Ռուսաստան արճակատումից։ Այդ արճակատումը մեզ համար վտանգավոր իրավիճակ է ստեղծում, բայց մյուս կողմից այդ արճակատման պայմաններում ես արդեն ձեզ ասացի, որ այդ արճակատման պայմաններում մենք կարող ենք ունենալ շատ լուրջ օգուտներ և մեր ներուժը, ցանցային ներուժը չափազանց պահանջված է լինելու։ Այլ հարց է, որ մենք այդ ցանցային ներուժը չպետք է օգտագործենք, այսպես ասած, խառնակիչների դրտմամբ այդ հարաբերությունների արճակատման գործընթացը, այդ հարաբերությունների արճակատումը խորացնելու համար, այլ ընդհակառակը դառնալով միջնորդ։ Այսօր Թուրքիան փորձում է ստանձնել այդ դերը Ռուսաստանի համար, Թուրքիան, որը չունի այդպիսի սյուրթ, Թուրքիան է ուզում ստանձնել այդ դերը, առաջարկելով Ռուսաստանին միջնորդ դառնալու Դոնբասի և Ռուսաստանի Կիևի և Մոսկվայի միջև, առաջարկելով միջնորդի դերակատարություն, միջնորդի մի երկիր, որին մերժեցին ընդունել Եվրոմիություն, որը ավտորիտար է, և այստեղ է, որ մենք պարտավոր ենք նախ և առաջ, ես դա է դա ցանկանամ, ուրեմն հեղափոխություններից հետո ավտորիտար միտումները միշտ եղել են անխուսափելի, ես դա զգուշացրել եմ միշտ, դուք երբոր, բայց ով է կազմակերպել հեղափոխությունը, Սերժ Սարգսյանը մեծ հաշվով, նա է կազմակերպել այն առումը, որ նա հաստրեց իրավիճակը հեղափոխության, եթե չհավակներ իշխանությունը վերարտադրել, եթե չհավակներ հետո ժառանգաբար փոխանցել իր փեսային, այսինքն հավերժացնել կլանի իշխանական լծակներին տիրապետելու իրավիճակը, չեր լինի հեղափոխություն, հասկանում եք, և բայց հեղափոխությունը եղավ, իրենք հեղափոխությունը եղավ, և պետք է հաշվի առնել, որ հեղափոխությունից հետո միշտ ֆրանսիական հեղափոխությունը վերցրեք, ռուսական հեղափոխությունը վերցրեք, նաև վրացական հեղափոխությունը, Սաակաշվիլի օրինակը, Սաակաշվիլին ավտորիտար լիդեր չդարձավ, դարձավ դանխուսապելի, հեղափոխությունից հետո, որպեսզի քաոսը կարողանա սախտարել, անհրաժեշտ է ավտորիտար միջոցներ ձեռնարկել, դրա համար, բայց մենք դա չի նշանակում, որ մենք պետք է անպայման այս իրավիճակում ժողովրդավարական իմիջը իշխանությունների, ժողովրդական իմիջ, որ իշխանությունները ունեն, ուրեմն այդ իմիջի խփենք և դրանով թուլացնենք երկրի միջազգային դիրքերը, մեզ անհրաժեշտ է այսօր համախմբում, մեզ անհրաժեշտ է այսօր համախմբում և այդ ուղղությամբ այն անհրաժեշտ է հաղթահարել քաղաքական դաշտի այս պարակտվածությունը 4 հիմնական ուժերի, ինչի մասի ես խոսեցի, և ինչ ես ցանկանում եմ, և ավարտելով, երևի արդեն ժամանակն է ավարտելով, ցանկանում եմ մեր ժողովրդին, մեր հայրենակիցներին, ցանկանում եմ, որ մենք կարողանանք
փագել այս տարի տարվա հետ միասին ով է մեղավոր edge եւ անցնել ինչ անել edge-ին, ինչ անել edge-ին, ես գուցե ներողամիտ եղեք, առաջ էին գել, ես գտնում էի, որ պետք է մենք այդ edge-ը ով է մեղավոր փագած լինեինք պատերազմից, հետո 2-3 ամիսների ընթացքում, մինչև խորհրդարանական ընտրությունները, որպեսզի խորհրդարանական ընտրությունները այդ հարցի դրոշմի տակ չանցնեն, դա չհաջողվեց, բայց հիմա գոնե հասկանան, որ ով է մեղավոր հարցից պետք է, ով է մեղավոր հարցի edge-ը պետք է փակել եւ անցնել ինչ անել հարցի edge-ին։ Ես ցանկանում եմ մեր ժողովրդին, որպեսզի նոր տարվա մեջ տեսնի մեր բոլոր ցավոտ քաղաքական խնդիրների լուծում։ Շնորհակալություն։ Մենք արդեն ձեր ասած երկրորդ հարցի շուրջ եւ անձնական երջանկություն եւ որ բոլորը հիշեն, որ Հայաստանի հաղթական վերակերպման ապագա կա։ Եղավ։ Ձեր բարեկամներ, Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Մայա Քովանիսյաններ այսօր մեր տաղավարում։ Ձեզ հաջողություն, ամենայն բարին եւ ինչպես ասում են, միջնոր հանդիպում Բաց TV-ի եթերում։ Ցտեսություն։